Ջուրը այդ բանից է հիմնականում։ Հա, հիմա այնտեղից է գալիս, որ ամբողջ 7 լիտր վայրկյանում գալիս է։ Մի ժամանակ Շատ է, թե քիչ։ Քիչ է, քչացրել ենք, որովհետև հիմա գյուղացիներին ջուր ենք տալիս։ Մի ժամանակ շատ էինք լցնում, հիմա մեծ մասը տալիս ենք գյուղացիներին ոռոգման համար, մի փոքր մասը ուղղել ենք ստեղ, որ ինքը չկանգնի։ Հիմա արդեն մոտ 12 միլիոնի չափ ունենք, 11,8 ունենք, 1140։ Դա պլանի մեջ է, թե առաջ է, թե հետո։ Մեջ է, մեջ է, մի քիչ էլ առաջ ենք, շատ լավ է, որ տենց ջուր գա լցնեինք, ավելի լավ կլիներ։ Դե այս տարվանից ավելի շատ Հա։ դժվար թե երկարի գա։ Եղել է ժամանակ, պարոն վարչապետ, գարնանը, որ հնարավոր է եղել 3 անգամ ավելի շատ վերցնել դեպի ջրամբար, քան վերցրել ենք, որովհետև տեխնոլոգիապես չի կարելի արագ լցնել։ Առաջ ջրամբարը Պատվարը պիտի ամեն մակարդակի վրա կայունանա։ Հիմա ջրամբար շինարարությունը վերջ ավարտված է, ընդունված է ջրամբարը։ Ինքը ցիկլով է, պարոն վարչապետ, ընդունել։ Մենք շինարարական աշխատանքը ամբողջությամբ ավարտել ենք, հիմա թղթաբանություն։ Թղթերը Մինչև այս պահը որևէ պրոբլեմ բացարձակ ոչ մի պրոբլեմ չենք ունեցել։ Մենք չենք ունեցել նույնիսկ խնդիր, պարոն վարչապետ, այս ցուցիչների, այս դաչիկ կոչվածները, որոնք որ դրած են այն ջրամբարի մեջտեղում, ջուրը ինքը լցում է, բարձրանում է, ցույց է տալիս, թե խոնավությունը ինչքան է թափանցել, ինչքան չի թափանցել, բացարձակ մի Այս հատ տեխնոլոգիան առաջի անգամ է, չէ՞, այս Հայաստանում նմանատիպ ջրամբար չի, ջրամբար չկա ու շատ լավ սարքած ջրամբար է։ Ավտոմատ կառավարվող, հսկվող ջրամբար է։ Շատ լավ։ Պարոն վարչապետ, ջրամբարը ընդհանրապես բաղկացած է երկու մասից։ Այս ճանապարհով ինքը բաժանվում է երկու մասի։ Մի մաս, որը որ միշտ ջրի մեջ պետք է լինի, մի մաս, որ պետք է միշտ չոր լինի։ Եվ ջուրը, որպեսզի այս կողմից անցկացնենք այն կողմ, ունենում է թունել։ Հետո կա փականային սենյակ, որտեղ այդ ջրի դեմը մենք փակել ենք եւ փականներ ենք տեղադրել։ Դրանից հետո, որ արդեն մենք ջուրը որ փակում ենք, դրանից հետո մտցնում ենք խողովակի մեջ։ Երկու խողովակ կա, մեկը 1400 միլիմետր դիամետրի, որը որ արագ դատարկման համար է, վթարա, եթե լինի, տեսնենք որ ճաքեր է եւ այլ, չգիտեմ ինչ, այնտեղից մասսար պոկվել, ընկել է, դիշը բարձրացել է, պետք է արագ վայրկյանում 27 խորանարդ մետր ջուր բաց թողանք, դա 1400-ն է։ Իսկ ոռոգման նպատակների համար դա 800-անոց խողովակն է, որը որ էլի բանով, հատուկ մոտորով, կոմպյուտերով ինքը բացում փակում է։ Ինչքան ուզենք, այնքան կարող ենք բացենք, փակենք իրան։ Դա աշխատող փականն է։ Դրանից հետո կա հանգստացնող բասեյն, մեծ շինություն է, որը որ ջուրը այդ որ գալիս է, Այդ ամեն ինչը սրա տակա ստորգետնյա բան է։ Մի մասը արդեն այս սպիտակ տեսնում եք, այնտեղ շինություն կա, տանիքը, դրանից հետո էլ բասեյն կա, բետոնից կառուցած, որ ջուրը պետք է հանգստանա, նոր մտնի ոռոգման գնա։ Իսկ մնացած թունելը ամբողջը տակն է, դուք չեք Հանգստանա այն իմաստով, որ բան Ինքը մեծ ճնշման տակ է։ Այդ ճնշումը, որ եթե մտավ խողովակաշարը կպոկի կտանի, իրան հանգստացնում եք, մտցնում եք խողովակաշար։ Ինքը մեծ թունել է, պարոն վարչապետ, տեխնիկա է մտնում, մեքենա է մտնում։ Հա, էլի մենք ոտքով մտել ենք, մինչև վերջ եկել ենք։ Հիմա մենք մեր պլանով գնում ենք 27 թվին լցվածությամբ, եթե ջրի ռեսուրսը մեզ բան չանի։ Դե 12 միլիոն խորանարդ մետր լցված է, 18 էլ պիտի լցվի։ Հիմա պայմանավորվել ենք, որ այս ջուրը չի օգտագործվելու ոռոգման նպատակներով այս տարի, որպեսզի ջուրը պատվարը լրիվ հանգիստ իր համար նստվածքները տա աշխատի։ Եթե մենք հիմա այս ջուրը օգտագործենք մինչև մեռածավալ, մի երկու տարի էլ հետ կընկնենք։ Այդ դեպքում մենք եկող տարի այս 20 մետրը կլցնենք։ Հիմի ջրի այդ ձեր ասած ջրամբարից այն կողմ ենթակառուցվածքը ինչքանով է պատրաստ եւ ուր է գնում 100% հասնում։ պատրաստ է ոռոգման։ Ուր է գնում հասնում։ Դա արդեն մտնում է բաներ, ջրանցքներ, որը նախկինում կար, հա։ Խողովակներով, կաթիլայինով, ճնշման տակ աշխատող ցանցը կառուցված է։ Այն հողերը, որոնք ոռոգվում էին, օգնում ենք, թե լրիվ նոր հողերի ենք ուղղում։ Նաև նոր Այն հողեր։ հողերն ա, որոնք ոռոգել են եղել։ Ուղղակի սա նպաստելու է, որ խորքային հորեր լինեն, փակվեն։ Խորքային հորերը կփակվեն, հոսանքի տնտեսում կանգնեն, պոմպակայանները կփակվեն։ Պարոն Սարգսյան, բա Ղեդիում տեղ ունենք, որ լողավազան սարքենք երեխեքին։ Այո, մենք նախագիծն ենք, պարոն վարչապետ։ Հա։ 12-ը 25-ի վրա։ Մեծությամբ։ 12-ը Հա, մենք մեր ֆուտբոլի դաշտի, ֆուտբոլային ակումբի հարով։ Քաղաքի մեջ, հա։ Հա, կենտրոն։ Սպորտ դպրոցի ներքևի հատվածում։ Մենք մի անգամ ԿԳՄՍ ներկայացրել էինք, բայց նորից կլրամշակենք, կներկայացնենք։ Մի հատ էլ Վանաշենի դպրոցի կողքն ենք սարքում, եթե հիշում եք իրար հետ։ Այո, լողավազան կար, մենք վատ վիճակում էր, բացօթյա, մենք դա հիմա վերանորոգում ենք, դպրոցի հետ հանձնենք։ Հիմա դպրոցը արդեն հանձնման փուլում է, լողավազանն էլ հետը հանձնելու։ Կառավարության ծրագրում ներառված է 15 փոքր և միջին ջրամբարների նախագծում և կառուցում, և ձեր հանձնարարությամբ ժամանակին զուգահեռ մենք նաև քննարկել ենք արխիվային նյութերի վերհանմամբ և նաև տարածքային այցերով ու արժանագիտական ուսումնասիրություններում լրացուցիչ իդենտիֆիկացրել ենք ևս 7 ջրամբար, այսինքն այս պահին կարող ենք խոսել ընդհանուր առմամբ 22 ջրամբարների մասին։ 22 ջրամբարներից 12 ջրամբարների վերաբերյալ ունենք ցուցանիշներ, դրանցից 5-ը նախագծված են, մեկը կառուցված է, Բեգի ջրամբարի մասին է խոսքը, Կապսը նախագծված է և կառուցումը մեկնարկված է, և ևս 10 ջրամբարներ նախատեսում ենք առաջիկա տարիներին ուսումնասիրել, հասկանալու համար դրանցից որոնք են իրագործել։ Փաստն է նա, որ ի վերջո այս մասշտաբի ինչքան տարի չի կառուցվել Հայաստանում։ Սա առաջինն է, Այդ եմ ասում։ Այսինքն անկախությունից ի վեր, անկախությունից ի վեր միակն է, ըստ էության զրոյից, նու, եթե զրոյից չէ, շատ մոռացված հմտություններ ենք հիմա ակտիվացնում, որ իրա բարդություններ ունենալու, էլ չեմ ասում այն ժամանակվա մեր գիտելիքից ինչեր ա փոխվել, ասենք, որ մեզ այն ժամանակ Խոնավաչափերը չեն եղել, երբ որ պատմում էր պարոն Սահակյանը, որ պատվարի վրա խոնավաչափ ա դրված, որը թույլ ա տալիս հասկանալ խորության վրա ջուրը ոնց ա աշխատել, այն ժամանակ տենց բան չի եղել, սպասել են, տեսնել են կողմից ջուրը դուրս գա, նոր հասկանան, որ խնդիր կա։ Կարճ ասած, մենք ունենք ջրամբար։ Ունենք։ Եվ դա ամենալավ նորությունն է։ Իր աշխատանքային բաժանը մի հրաշք կեսօրանա, մինը 6 օր, 10 օր։ Այդ ոնց բացեցիք, կարող Այս հենց այդ մեր աշխատանքային փականն է, որը որ մենք կարողանում ենք բացել և ստեղից, և վերևից։ Կեսը ջրի մեջ է։ Մենք իրան չենք կարող տեսնել։ Այս թունելը վթարային բան է։ Այս սպասարկման։ Սպասարկման թունել։ Վթարային խողովակ ունենք։ Հա, հասկացա։ Սրա մեջ էլ ջուր չի գնա։ Հասկացա։